Յուրաքանչյուր մարդու կյանքում իր ուրույն տեղն ունի ճակատագրական պահի ֆենոմենը, որն առավել սուր է ընկալում արվեստագետ մարդը, ու եթե նա արժանապատվորեն է դիմավորում այն, ապացուցելով, որ ինքը նույն արժանապատիվ կերպն ունի թե կյանքում և թե արվեստում, ապա ինքը ոչ միայն իսկական մարդ է, այլև ճշմարիտ արվեստագետ։ Գագիկ Գինոսյան։ Պարվեստը միգուցե շատ դեպքում ինքնադրսևորման, ինքնարտահայտման, սեփական եսի արտահայտման ինչ-որ ձև է, բայց քանզի ես հիմնականում զբաղվում եմ մի արվեստով, որը ազգի ինքնությունը բացահայտող, արտահայտող արվեստ է, թերևս երևի թե ավելի շատ սեփական տեսակը գտնելու առաքելությունն է այն արվեստ, ինչով ես զբաղվում եմ, ուղղակի Կոմիտասի բառերը վերհիշելով, յուրաքանչյուր ազգի քաղաքակրթության աստիճանը բնորոշում է պարը։ Այսինքն, այս պարագայում երևի թե դա ուղղակի ավելի շատ սեփական տեսակը վերագտնելու, աղճատված տեսակը վերականգնելու առաքելություն է ավելի շատ, քան թե ինչ-որ ինքնահատկական ձև։ Երևի թե յուրաքանչյուր ստեղծագործություն արվեստագետի ինքնադրսևորման փորձ է, ինչպես նաև դուք ասացիք։ Իսկ ինչ է ընդհանրապես ազգային արվեստը, նույնպես ինքնադրսևորում, այս անգամ ուղղակի ազգի կողմից։ Ազգը իր հույզերը, իր պաշտամունքային առարկաները, իր կենդանիները և այլն դրսևորել է իր մշակույթի մեջ, և ազգի համար դա նաև իր քաղաքակրթության աստիճանը բնորոշող երևույթ է, որով ազգը փորձում է վերագտնել, վերակերտել իրեն, ավելի կատարյալ դարձնելու առումով։ Իմ կարծիքով արվեստը մշակույթը ցանկացած ազգի համար իր տեսակի մեջ կատարելության ձգտելու միտում ունի, և իհարկե ինքնադրսևորման միտում աշխարհին ներկայանալու ինչ-որ փորձ, բայց նախ և առաջ իմ կարծիքով մշակույթը սեփական տեսակը պահպանելու խնդիր ունի ավելի առաջնային և հետերկրորդային աշխարհին ներկայանալու։ Ասում են, ճանապարհը դեպի համամարտկային արժեքները սկսվում է ազգայինից, սակայն մյուս կողմից ազգայինը ունի իր որոշակի սահմանները, որով էլ բնորոշվում է ինքը, ուրեմն ինչ է պետք, անցնել դուրս գալ այդ սահմաններից, այստեղ հակասություն չեք տեսնում ազգային արժեքների և համամարտկային արժեքների միջև։ Չի կարող լինել հակասություն ազգային և համամարտկային արժեքների միջև, եթե դրանք իրոք արժեքներ են և դրանք իրոք կրում են ավելի շատ մարդկային բնույթ, որովհետև յուրաքանչյուր ազգ ինքը արդեն համամարտկային անբաժանելի մասն է, և համամարտկայինը գեղեցիկ է և կատարյալ է իր բազմազանությամբ։ Եվ ասենք վերհիշենք Արամ Խաչատրյանին ամբողջովին ներծծված ազգային երաժշտությամբ, որը վերածվեց դասականի, որ ամբողջ աշխարհը լսում է, ընկալում է, և թերևս դրա տակ միանշանակ տեսնելով արմատ ազգայինի։ Իսկ այն ստեղծագործողները, մշակույթի գործիչները, որոնք միգուցե մեծամտանալով, միգուցե ուղղակի խոր արմատներ չունենալով ազգային փորձում են միանգամից համամարտկային արժեքներ ստեղծել, նրանք ստեղծում են ընդամենը այսօրվա արժեքներ, որոնք վաղը այլևս արժեք չեն ունենում։ Ինչ առանձնահատկություններ են բնորոշ երգին և պարին, ինչու ժողովուրդը նրա ազգագրական արվեստը լավագույն է դրսևորվում հենց նրանց մեջ։ Եթե արդարացի լինենք, պետք է ասել, որ ընդհանրապես ազգային մշակույթը ի սկզբանե հին ժամանակներում դրսևորվել է թատերականացված գործողությունների մեջ, և դրա մեջ իր անբաժանելի, դրա անբաժանելի մասն է նաև երգն ու պարը, և դրա երևի թե ամենակարևորագույն բաղկացուցիչ է, բայց ցավոք սրտի ժամանակի ընթացքում այդ նույն թատերականացված գործողությունների մասը նաև նկարչություն է, որ այդ տեղանքը հարդարվում էր, գունազարդվում էր, և բանավեր խոսքը և թատերականացված գործողությունները և հանդերձանքը, որ փորձում էին պատկերել այդ
պատկերները կամ պաշտամունքի առարկաները, այցի կերպարանք ստանալ կամ ասենք խոյի կերպարանք ստանալ, բայց երկնպարը առանձնանալով, որևէ իմ կարծիքով սխալ է, առանձնանալով համատեքստից դուրս պոկվելով այսօր փորձվում է ներկայացվել, բայց գոնե երկնպարը միասին պետք է լինեն ազգային, որովհետև դրանք իրար անբաժանելի մասնիկներ են կազմում, և իմ կարծիքով ուղղակի պարային խումբ կամ ուղղակի երկրային խումբ, եթե դա ժողովրդականն է վերաբերվում, սա արդեն թերի է, որովհետև այստիս հիմնականում հայկական իրականության մեջ ավելի կերակշռող են եղել երկպար տեսակ, այսինքն երկպարեր գործում ունեին, որտեղ ժողովուրդը ինքը երկրում ինքը պարում էր երկացի տակ, և այս ժանրը ամենակերակշռողը լինելով հանդերձ, սա նաև մեր ազգի տեսակի բնորոշումն է, և մեր տեսակը պահպանելու համար թերևս դա շատ կարևոր է, նաև այսօր իհարկե իմ կարծիքով արժեքները չեն փոխվում օրվա հետ, և իմ կարծիքով նաև պարը ամենակոնսերվատիվ արվեստն է, դա չի նշանակում, որ ինքը չի զարգանում, ինքը էվոլյուցիա չի ապրում, բայց լավ իմաստով նա շատ կոնսերվատիվ է, և ամեն անգամ մենք պարից կարճելով մեր տեսակը կարողանում ենք պահպանել։ Մենք 2007 թվականին փորձ արեցինք երկու ազգագրական թատրոնի երկու ներկայացում կազմակերպելու, մեկը կոչվում էր «Հայոց երգի հայրիկը», մյուսը կոչվում էր «Խնգահոտ Էրգիր», մեկը Հայրիկ Մորաձյանին էր նվիրված, մյուսը Էրզրումցի Պապութորի պատմությունը, որտեղ բացահայտվում էր իրական, հայկական ծիսակարգ, խաղեր, այսինքն սա առաջի փորձն էր վերադառնալ այն բնօրինակին, որը կոչվում էր թատերականացված գործողություն։ Մշակույթի նախարարության աջակցությամբ սա կատարվեց Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում, բավականին լուրջ ընդունելության արժանացավ, և ամենակարևոր խնդիրը, որ պարը երգը իր համատեքստից դուրս պոկված չէր, և քանի որ աշխատանքային պարը, որը պարվել է Խոտի դեզի մոտ, հնարավոր չի տախտակների վրա, բեմի վրա պարել նույն հոգեբանությամբ, կամ ռազմական պարը, որը Խրամատի մոտ է պարվել, նույն բեմի վրա, բեմ հարթակի վրա, նույն հոգեբանությամբ, նույն ոգեղանությամբ պարել, այստեղ է որ բանավոր խոսքը, այդ մտնելուց ինչ որ վերակերպում է թատրոնի այդ ներկայացման ժամանակ, բեմը հարթակում ինչ որ խոսքերով, շարժումով և այլնով գունազարդումներով, ռեկվիզիտներով վերարտադրվում է, և քեզ օգնում է, որ դու մտնես այդ կերպարի մեջ և զգաս այդ հաղթական պարի էմոցիան։ Այլ բան, երբ որ ուղղակի բեմի վրա հայտարարում են ռազմական պար, և դու պարտավոր ես տախտակների վրա զգալ, թե ինչ ես զգում, ասենք քո պապը խրամատ մտնելուց առաջ։ Ինչքանով է կարևորում մշակութային քաղաքականությունը պետության կողմից։ Ընդհանրապես պետությունը շատ հարցերում քաղաքականություն պետք է ունենա, որը պետք է բերի պետության հզորացման ընդհանուր առումով, իսկ ինչ վերաբերում է մշակութային քաղաքականությանը, ապա մեր ինքնությունը պահպանելու համար ամենակարևոր բանը ազգային մշակույթին շատ լուրջ աջակցելն է, որտեղ ազգային մշակույթը երբևէ շոու բիզնես չի դառնա, և ազգային մշակույթը երբևէ շահութաբեր երևույթ չի դառնալու, բայց եթե մենք մտածենք մեր ազգային անվտանգության ամենալուրջ բաղադրիչներից մեկը դա մշակույթն է, որը պահպանում է մեր ինքնությունը, ոնց որ Հայրիկ Մուրադյանի մասին միջոցառումը այդ ներկայացումը կազմակերպել ենք, այնտեղ այսպիսի միտք էր հնչում. Հայրիկ Մուրադյանը երգ չէր փրկում, այլ փրկում էր մեր ազգային տեսակը, երգի միջոցով մեր տեսակներ փրկում, պարի միջոցով մեր տեսակներ փրկում, այլապես 90-ից ծերունին չէր ընկնի գյուղից գյուղ և իր նման գաղթականների ընտանիքներից հավաքել ևս մի երգ, ևս երկու պար, այսինքն նա հասկանում էր, որ դա լոկ երգի խնդիր չի լուծվում, դա մեր տեսակի խնդիրն է, որը աղճատվել է եղեռնի պատճառով, հիմա աղճատվում է այլևայլ օտար ներմուծումների, ազդեցությունների պատճառով, ևս պարագայում առավել քան կարևոր է, որպեսզի քաղաքականություն տարվի, նաև դպրոցներում այդ ամենը ներմուծվի, դպրոցում երեխան ամեն ինչ անցնում է, սկսած համակարգչի չիպից, մինչև տիեզերքում ինչ շարժումներ են կատարվում, մոլորակները, աստղերը, բայց երեխան ոչինչ չի անցնում իր ազգային տեսակի մասին, ինչ ազգային ծես, ինչ ազգային ավանդույթ, ինչ է տրնդեզը կամ վարդավարը, և երեխան դպրոցը ավարտում է լիարժեք իմանալով աշխարհը, ինքը բացարձակ չգիտի ինչ է հայ լինելը, բացի այդ անվանումից
ինքը չգիտե ինչ է հայ լինելը, ինչ է նշանակում, ինչ խորհուրդ է կրել իր ազգային ծեսը, իր ավանդապատումը, ինչ է սասնա ծրերը, այսինքն այս ամեն ինչը պետք է շատ ավելի լուրջ հիմքի վրա դրվի և պետական մոտեցում ցուցաբերվի։ Մի անգամ պետական հայրերից հնչեց մի այսպիսի կարծիք, որ մենք մշակույթի դաշտը, դեմոկրատիա, մենք մշակույթի դաշտը ազատ ենք թողել, ում կարիքը կա, ում պահանջարկը ավելի շատ կա, նաև կզարգանա, նաև այսպես ասած կհարստանա։ Կարլիցի շոու բիզնեսի մեջ այնպիսի փողեր են դրվում, որ հնարավոր չի դրա հետ ոտնձգություն, նրա քայլերին ոտնձգություն անել, նրա հետ հավասարակալ քայլեր։ Բայց մենք բոլորս գիտենք, որ դաշտը ազատ թողնված միայն մոլախոտ է աճում։ Եվ դաշտը բերք հասունացնելու համար նախև առաջ քախանել է պետք, սերմը ցանել է պետք, խնամել է պետք։ Միգուցե եթե ծառի մասին է խոսքը, որ ավելի լուրջ բերք պետք է տա, միգուցե նաև պատվաստել է պետք։ Ասում են արվեստն իր բնույթով էլիտար է, որը հասու է քչերին։ Այդ դեպքում ինչ է ազգային, ազգագրական արվեստը, գուցե ուղղակի կան արվեստի բազմազան, նույնիսկ հակադիր բևեռներ։ Արվեստը էլիտար կարելի ասել ստեղծագործողների առումով, կան արվեստներ էլիտար, որը մի քիչ ավելի մտավոր գիտակցական լուրջ բան է պահանջում, հենք է պահանջում, որպեսզի հասու լինի ինչ-որ մարդկանց մի շրջանակին։ Այսօր ցավոք ստի էլիտար արվեստ շատ քիչ կա իրականում, իսկ ինչ որ շոու բիզնես են կարծիքով դա արվեստ կոչել հնարավոր չի, արդար չի, բայց իրականում ազգագրությունը այն արվեստի տեսակն է, որը առավել քան ենթագիտակցական արվեստ է, առավել քան Կոմիտասի նոթերում պարը և Մանուկը, Հայկ Երջուկ պարը, այս նոթերում ինքը շատ հատուկ շեշտում է, որ պարոնյակ արվեստն է, որտեղ համակցվում են ենթագիտակցությունը և գիտակցությունը, որտեղ իրար հետ զուգահեռ աշխատում են, և այս պարագայում ավելի շատ հոգևոր ենթագիտակցական աշխարհի վրա ներազդելու, դրա միջոցով ազգային տեսակը կերտելու խնդիր կա, քան թե ինչ-որ էլիտար վերնախավի, բայց նաև ազգագրության երկերի պարերի մեջ կան իշխանական, պալատական, հին բարերով ասենք մեհենական պարեր կան, մեհյանում պարվող, այսինքն տաճարային պարեր, և կան գեղչկական պարեր, որոնք գեղչուկը պարել է իր ուխտատեղում, այսինքն սա շատ բազմաշերտ ժանր է և շատ կարևոր ազգային տեսակը պահպանելու համար։ Ինչ է բերում արվեստը իր հետ, ինչ է տալիս մարդուն խոշոր հաշվով։ Չճահճանալու կարևոր առաքելություն։ Եթե մարդը ինքը իր տեսակով արարող է, ստեղծագործող է, ինչ-որ պրպտուն միտք է, որը պարբերաբար ինչ-որ մտքեր է ծնում, ինչ-որ գաղափարներ է ծնում, ինչ-որ ստեղծագործական ճախրանքի պահեր է ապրում, վերելքներ է ապրում, այդ մարդու համար կարևոր մի գաղափար է ծնելու, իրենից դուրս տալու, այսինքն ես մի այսպիսի աֆորիզմ ունեմ գրած, լիճը չկամեցավ գետ ծնել և ճահճացավ։ Այսինքն այդ հնարավորությունը գետ ծնելու, քո լճից ինչ-որ մի նոր բան դուրս տալու, մարդկությանը տալու, որպեսզի դու ներսից չճահճանաս։ Արվեստում ինչքանով են կարևոր բարոյական նորմերը, որոնք մարդիկ աշխատում են պահպանել կյանքում, թե արվեստի աշխարհը ուրիշ օրենքներով է ապրում։ Այսօրվա արվեստի աշխարհը միգուցե, բայց իրականում այն ինչ որ իրականում կարելի արվեստ կոչել, ինքը նույնիսկ դրա կարիքը չունի, որովհետև որտեղ չկա բարոյականություն, չկա իրական արվեստ։ ես ներդրեցի մի մեջ բերում անեմ, ասում էր լավ է Դիոգենեսի պես բարարարվել տակարով, քան Արիստիպոսի նման հացկատականել թագավորների սեղանին։ Այսինքն այս պարագայում բարոյականության մասին խոսելը ավելորդ է, եթե արվեստագետը իր տեսակով բարոյական չէ, նա չի կարող իրական արժեքներ ստեղծել։ Այսօրվա արվեստի մասին չխոսենք, որովհետև այսօր այլ չափորոշիչներ կան, բայց սա ժամանակավոր անցողի բնույթ է կրում, և մենք չէ, որ պիտի որոշենք Կոմիտասի բարոյականության աստիճան, իր կենսագրությունը արդեն այդ բարոյականության չափանիշը տալիս է, և կուզեի Մժդեի խոսքերը տրանսֆորմացնեմ մշակույթի վրա, Մժդեի ասում է, կողոպուտի և թալանի ելած բանակը չի կարող հերոս ծնել, կարող է խիզախ ավարարու ծնել, բայց հերոս երբեք։ Այն մարդը, որը բարոյականությունից զուրկ ինչ-որ մշակութով է զբաղվում, եթե նույնիսկ Աստված տվել է իրեն ստեղծագործելու շնորհք, ինքը չի կարող իրական մեծ արժեք մնալուն հավերժի արժեք ստեղծել, նրա ստեղծածը օրվա խնդիր է։
Ca sahaman ստեղծագործական ինքնարտահայտումների համար, թե գալիս եմ մի պահ, երբ արդեն սպառվում ես, դատարկվում ես։ Իմ կարծիքով պարբերաբար գալիս եմ մի պահ, որ քեզ թվում է, որ դատարկվեցիր, որ այլևս չես կարող, որ ինչ-ինչ պատճառներով, ինչ-որ հիասթափության, ինքնահուսախաբ լինելու, քո մեջ թևաժեքություն գտնելու, եւ այլ պատճառներով գալիս եմ պահեր, երբ որ քեզ թվում է ոչ, դու չես կարող, դու քո վերջակետին հասար։ Ասում եմ, մամիկը իրեն նետեց նորավանքի կմպետից, հասկանալով, որ դրանից ավելի կատարյալ բան չի կարողանա կառուցել։ Ես չգիտեմ իրականությունը այս պատմությունը թե ոչ, բայց իրականում երևի յուրաքանչյուր արվեստագետի համար դա լուրջ խնդիր է և իրականում ողբերգություն է, եթե մի պահ ապրում ես այդ զգացողությունը, որ դու արդեն քո գագաթնակետին հասել ես։ Ինչ առաքելություն ունի արվեստագետը մարդկային կյանքում, մեր աշխարհում։ Կուզենայի, որ մտավորական այս ազնիվ խիղճը լիներ։ Այսինքն մի մարդ, որը արձագանքում է յուրաքանչյուր ինչ-որ անհատությանը, եթե քո օջախում ինչ-որ ինտեղից քամի է խաղում կամ ինչ-որ մի բան անսարք է, դու անմիջապես արձագանքում ես։ Մտավորականի արվեստագետի կեցվածքը այս ազգի տեսակի սանիտարը լինելու ինչ-որ կարևոր առաքելություն է կրում, նաև սթափեցնելու, չչարանալու ամենակարևորը քո ազգի հանդեպ, երբևէ չչարանալու, նույնիսկ ամենավատ դրսևորումները տեսնելուց շարունակել սիրել ազգը, այլապես դու չես կարող իրանալ որևէ լավ բան անել, նույնիսկ այն վատ մարդուն շարունակել սիրել և իր համար արարել։ Եվ եթե մենք այդպիսին չլինենք, անիմաստ է մեզ արվեստագետ կոչել, մենք ընդամենը ինչ-որ բան սրակ ասում էր տարբեր բանաստեղծ և ոտանավոր գրողը, այսինքն հանգով գրողն ու արարողը, դրանք շատ տարբեր բաներ են։ Եթե դու ես ազգի խիղճը լինելու առաքելություն չունես, մեծամիտ առումով չեմ ասում, խոնարհ ձևով խիղճը լինելու, ամեն բանին ներվը լինելու, բաց ջիղը լինելու, որ ամեն ցավին արձագանքում է։ Ինչ է հայրենիքը ձեզ համար։ Դա մի երևույթ է, որի մասին երևի ապրել է պետք, կենսակերպի տեսակ դառնալ է պետք։ Հայրենիք է ինձ համար, որ ես աղբը չեմ թափում փողոց, որովհետև դա իմ հայրենիքն է։ Հայրենիք է այն, որ ես ոչինչ չեմ ջարդում, չեմ քանդում։ Հայրենիք է այն, որ ես հասկացա, որ ես մարդի դաշտում ավելի կարևոր առաքելություն ունեմ, քան թե այստեղ գիտության դաշտում։ Հայրենիքը շատ-շատ և հասկանալի, և անհասկանալի վերանդած և շատ մատչելի, շոշափելի և շատ օդային, եթերային երևույթ է, որը ինչ-որ բառերով հնարավոր չի ասել և հնարավոր չի խոսել, ասել ես սիրում եմ հայրենիքը, դա ուղղակի կենսակերպ է։ Երբ ասենք իմ ծանոթներից մեկը ամեն օր ասում է, որ ինքը սիրում է Հայաստան, ինքը ուղղակի խնդանում է հայ ժողովրդի համար և այլն, և մի օր տեսնում եմ ցնծության մեջ, ասում եմ ինչ-որ լավ բան է պատահել, ասում եմ հա գրին քարտ եմ շահի գնում Ամերիկա։ Ես չեմ հասկանում, սա հայրենասիրություն չի կարող լինել։ Այսպիսի հայրենասիրությունը անհասկանալ է, սա հայրենիքը բնակավայր չի։ Մեջդեի մոտ Լամանեից ֆրանսիացի փիլիսոփայից մեջբերում կասմա, ոչ, ախորը իրանասունները կուտեն և կպարկեն, դեռևս հայրենիք չէ։ Հայրենիքը Մեջդեի բարերով էլի ասեմ, պետք է ամեն քարութուփը սեփականացվի, քո այդ ամեն ինչով, ամեն ինչը ճանաչելով, ինքնաճանաչողությամբ, մինչև չճանաչես քո հայրենիքը, նրան իրական սիրել հնարավոր չի։ Դու պետք է և քո պատմությունը վերապրես, քո ողբերգությունները զգաս, այդ եղեռնի ցավը, քո պարտությունների ցավը, հաղթանակի բերկրանքը, բոլոր դարերի, կարևոր չէ դու այդ պահը ապրել ես, թե չես ապրել, հասկանալ Մեջդեի մեծությունը, Կոմիտասի առաքելությունը, որ կարող է մի մարդ, մի ամբողջ ազգի մշակույթ փրկել, աշխարհը որևէ մի երկրորդ ազգ չունի նման մարդիկ, որ մենք դրա արժեքը չգիտենք, և մենք այսօր լսում ենք ինչ-որ օտարամոլ երկիշների, որոնք թուրքախառն, արաբախառն մեղեդիների վրա ինչ-որ պարեր են, երգեր են գրում, կամ ինչ-որ քոչարի մեղեդուտակ նույնիսկ պորտաբարի չի, ցեռական շարժումներ բեմադրած բարեր են բեմադրում և հպարտանում են, որ իրենք արվեստ են արարում։ Որն է ձեր երազանքը։
Երևի Ջիվանի բարերով ասեմ, Ջիվանը Էրզրում երկ ունի և ընդեղ ասում է, պապիս հորս ոսկորները կպահես, դու նա լեղել ինձ գերեզման Էրզրում։ Ես արմատներով Էրզրում ցեմ, և ոչ թե ուտար Էրզրումում թաղված լինեմ, այլ թեկուս Էրզրումի պահեսպների տակ նահատակվեմ, բայց թաղվեմ հայկական կարին։